Խորհրդարանի պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովի նախագահ Իրակ Լիբերայան եւ խորհրդարանի անդամներն այցելել են Վրաստանի պաշտպանության բանակի Գյորգի Անգշելիձեի անվան սերժանտական ակադեմիան։ Նրանք հյուրընկալել են պաշտպանության փոխնախարար Գրիգոր Գյորգացեն եւ պաշտպանության բանակի ուսումնական եւ ռազմական կրթության հրամանատար գնդապետ Զուրաբ Խվիչյան։ Պատգամավորների համար սերժանտական ակադեմիայում տեղի ունեցավ հատուկ ճեպազրույց, որտեղ նրանք ծանոթացան ակադեմիայի պատմության ու մանրամասն տեղեկություններ ստացան դրա կառուցվածքի խնդիրների եւ ապագա ծրագրերի մասին։ Հյուրերը դիտել են նաև բազայի տարածքում առկա ենթակառուցվածքային նախագծերը, ծանոթացել նաև զինծառայողների կենցաղային և սննդի պայմաններին։ Հյուրերը հետևել են Վաշտի սերժանտների անօթաչու թռչող սարքերի կիրառման դաշտային պարապմունքներին և 10 հրամանատարների մարտական վարժանքներին։